ազգային անվտանգության ծառայության ղեկավարության անձնակազմի եւ անձամբի մասնից ջերմորեն շնորհավորում եմ ձեզ եւ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության ողջ անձնակազմին մասնագիտական օրվա կապակցությամբ։ Փրկարարի օրը լավագույն առիթն է արտահայտելու խորին երախտագիտություն ձեր բարդ աշխատանքի համար, որ չափվում է կանխված ողբերգություններով և փրկած մարդկային կյանքերով։ Այն ղեկավարության և ծառայողների գլխավոր առաքելությունն է եղել և շարունակում է մնալ ժողովրդին ծառայելը արտակարգ իրավիճակների կանխարգելումն ու վերջիններիս հետևանքների վերացումը։ Ձեր աշխատանքի հիմնական բաղկացուցիչ մաս կազմող օպերատիվ արձագանքն ու արդյունավետ օգնության ցուցաբերումը դուք կատարում եք մեծ նվիրումով։ Փոխանցում եմ ձեզ և իմ բարեմաղթանքները և առաջարկում աջակցություն ձեր ջանքերին համատեղ ուժերով լուծելու այն ծառայության առջև ծառայած խնդիրները ինպաստմեր երկրի և ժողովրդի։ Մեկ անգամ ևս շնորհավորում եմ Փրկարարի օրվա կապակցությամբ և մաղթում խաղաղություն, ամենայն բարիք, քաջ առողջություն ու բարօրություն ձեզ և ձեր ընտանիքներին։ Շնորհակալություն։